1998-ի համազգային ընդվզման ժամանակ ծնված ինքնապաշտպանական ջոկատները շատ արագ վերածվեցին մարտունակ ու պրոֆեսիոնալ զինված ուժերի։ Հայաստանի զինված ուժերը դարձան այն առաջին քարերը, որ դրվեցին մեր պետականաշինության հիմքում։ Դա ժամանակի և տարածաշրջանի պարտադրանքն էր։ Մենք շատ լավ գիտեինք, թե ով ենք մենք և որտեղ ենք ապրում։ Մենք հայ ենք և լինելով մերձավոր արևելքի և առաջավոր Ասիայի հնագույն ազգերից մեկը, ունենք հազարամյակների փորձառություն։ Նախորդին Սերժ Սարգսյանը բանակի օրվա առիթով շնորհավորական ուղերձում հատկապես կարևորել էր այն, որ Հայաստանը կարողացավ ինքնապաշտպանական ջոկատները դարձնել կանոնավոր բանակ։ Ֆիդայական շարժումը դատապարտված է ձախողման, եթե ժամանակին, հենց մարտի դաշտում չվերաճի կանոնավոր բանակի։ Հայոց կանոնավոր բանակը, մեր հաղթական բանակը բռնեց պատերազմի քննությունը, որովհետև այդ օրերին և Արցախը, և Հայաստանը, և ողջ հայությունը դարձան մեկ միասնական ազգ բանակ։ Հայկական բանակը ստեղծվեց ազատագրական պայքարին և անկախացմանը զուգահեռ։ Աստվածատուր Պետրոսյանը համոզված է, որ հայկական բանակն այսօր եվրոպական չափանիշներին համապատասխանող բանակ է։ Եթե մենք սկսել ենք ամենաստորին շարքից, հիմա մեր բանակը եվրոպական ստանդարտի բանակ է, և ոչ թե ասիական կամ տարածաշրջանային։ Ազատամարտի մասնակից Սուրեն Աբրահամյանը համոզված է, որ պրոֆեսիոնալ բանակ ունենալու շնորհիվ է, որ այսօր Հայաստանի հետ նստում են բանակցությունների սեղանի շուրջ։ Հենց այդ պատճառով Սուրեն Աբրահամյանը կոչ է անում հայ զինվորին դարձնել օրվա հերոս։ Օրվա հերոսը ձեզ համար, բոլորի համար, չավարտված պատերազմի պարագաներում հայ զինվորը պետք է լինի, հայ զինվորը պետք է լինի, նորից եմ ասում, հայ զինվորը պետք է լինի։ Ամեն ինչ սկսվեց 24 տարի առաջ այսօրը, երբ կառավարությունը կանոնավոր բանակ ստեղծելու որոշում ընդունեց։ Ազատամարտի մասնակից Արթուր Եղիազարյանը հայոց բանակի ստեղծումը բաժանում է 3 փուլի՝ 88-ի շարժման, ստորաբաժանումների կազմավորման և 94-ի զինադադարի։ Մինչ պաշտպանության նախարարությունը, մենք արդեն պատերազմի մեջ ենք և հայ իրականության մեջ բանակը արդեն գոյություն ունի։ Բանակի ստեղծման փուլերով անցած մարդիկ ջերմ հուշերով են մտաբերում պատերազմի ծանր օրերը։ Ազատամարտի մասնակից Ռաֆիկ Ղազինյանը հենց մարտադաշտում կռվում էր ու բանաստեղծություններ գրում զոհված ընկերների մասին։ Բանաստեղծություն գրելը ինձ փրկում էր մյուս բանից, որովհետև ես ամենօրյա հերոսություններ էի տեսնում, այստեղ գրված է Շահեր Մեղրյանին, Պետոին, Կարոտին։ Ազատամարտի մասնակիցները ամիսը մեկ անգամ կանոնավոր բարձրանում են դիրքեր սահմանը պահող երիտասարդ զինվորներին ոգևորելու համար, թեև ամեն անգամ համոզվում են կանոնավոր ու պրոֆեսիոնալ բանակն իր տեղում է։ Զորափարյան, Արմեն Մալխասյան, Գրիգոր Գևորգյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։